Տիկին Պալյանի ձայնը նույնպես հաշվառեք, կողմ 64, դեմ 1, ձեռնպահ 32, որոշում ընդունվել է։ Քվեարկության է դրվում Հայաստան խմբակցության կողմից ներկայացված պետական կենսաթոշակների մասին օրենքում լրացումներ կատարելու մասին օրենքի նախագիծը առաջին ընթերցմամբ ընդունելու մասին հարցը։ Վարման կարգով Հայկ Կոնջորյան։ Հարգելի գործընկերներ, այս հարցը երեկ մենք մանրամասն քննարկել ենք։ Նախ եւ առաջ Ազգային ժողովի գլխադասային հանձնաժողովը եւս մասնագիտական քննարկում է արել եւ բոլոր հիմնավորումները բերվել են, որ կառավարության ծրագրով այն թիրախը, որը սահմանված է, ըստ էության մենք շարժվում ենք դեպի այդ թիրախը եւ ընդդիմության կողմից ներկայացված նախագիծը դա նույն թիրախին հասնելու փորձ է, պարզապես օրենքի օրենսդրական կարգավորմամբ։ Մենք նշել ենք, որ մենք մեր հանձնառության տերն ենք եւ շարժում ենք այդ ուղղությամբ։ Քանի որ հարցը նաեւ որոշակի էմոցիոնալ կողմ ունի եւ մեր ընդդիմությունը փորձում էր երեկ եւս շահարկումներ անել, թե իբր քաղաքացիական պայմանագիրը դեմ է թոշակների ավելացմանը, ես հերթական անգամ ուզում եմ նշել, որ 2018 թվականից մինչ այսօր կառավարությունը, մեր կառավարությունը ըստ էության Հայաստանում նվազագույն թոշակները ավելացրել է տարեկան 380 միլիոն դոլարի չափով, հավելյալ 380 միլիոն դոլարի չափով, եւ այն թիրախը, որը որ մենք ունենք կառավարության ծրագրով, մենք շարժվում ենք այդ թիրախի ուղղությամբ եւ ընդդիմության ներկայացրած այս նախագիծը ինքնանպատակ է։ Հետևաբար մենք հավատարիմ ենք մնում գլխադասային հանձնաժողովի ներկայացրած դիրքորոշմանը եւ քաղաքացիական պայմանագիր խմբակցությունը դեմ է քվեարկելու այս նախագծին։ Շնորհակալություն։ Վարման կարգով Արծվիկ Մինասյան համաձայն։ Քանի որ պարոն Կոնջորյանը որոշեց, որ անպայման անդրադառնա իրենց հերոսական ջանքերին, հարգելի հայրենակիցներ, ասեմ, որ բարձրացվող թոշակները ոչ միայն հեռու են իրենց իսկ տված խոստումներից, այլ նաև Հայաստանի պետական պարտքը այս տարիների ընթացքում շուրջ աճեցրել են մոտ 7 միլիարդ դոլարով, մոտ 7 միլիարդ դոլարով, 6.7-ի կարգի, եւ այս պայմաններում հերոսաբար այսպես ներկայացնում են, որ իրենք գնում են այդ թիրախին։ Հենց նոր հայտարարվեց, որ իրենք իրենց իսկ հայտարարված թիրախին դեմ են քվեարկում։ Դեմ քվեարկելով այս օրենքի նախագծին, դեմ եք քվեարկում ձեր իսկ հայտարարած թիրախին։ Ավելին, սիրելի հայրենակիցներ, հենց նոր քաղաքացիական պայմանագիրը հայտարարեց, որ հերթական անգամ դրժում է իր խոստումները։ Այդ էլ ավելի։ Լավ։ Խնդի, հա, բան չասեցի, ուրախանում եմ ընդհակառակը։ Իհարկե։ Էլով։ Շատ լավ։ Խնդրեմ, պարոն Ռուբինյանը կսկսի։ Պարոն Ռուբինյան, համեցեք, վարման կարգ։ Շնորհակալություն, սիրելի հայրենակիցներ, սիրելի պարոն Մինասյան, մենք ոչ թե մեր թիրախին ենք դեմ քվեարկում, այլ ձեր բերած պոպուլիստական նախագծին։ Շնորհակալություն։ Տեսեք, այնուամենայնիվ վարման կարգն էլ ինչ-որ պահ պետք է ավարտվի։ Հայաստան, Պատիվ ունեմ խմբակցությունից, խնդրեմ, պարոն Մամիջանյան։ Օրինագծի շրջանակներում չի, պարզապես Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին խաբելու չափ սահման գոյություն ունի։ Ուրեմն, սիրելի քաղաքացիներ, քանի որ կենսաթոշակները ավելացվել են մի քանի հազար դրամով, իսկ օրինակ նախարարների աշխատավարձերը կրկնապատկվել են, այդ թվում նաև ժամանակին գաղտնի հրամանով։ Պատիվ ունեմ քաղաքացիական պայմանագիր խմբակցության ղեկավարը որոշեց դնի բազմապատկի բոլոր թոշակառուների թիվը, բազմապատկի այդ մի քանի հազար դրամով ու այդպես ներկայացնի որպես մանիպուլյացիա։ Տենց լավ չի, այս 7 տարվա ընթացքում տված թոշակները իրար գումարեք, տենց ներկայացրեք, խաբեք ժողովրդին։ Էդ էլ չեղավ երկկողմանի ամեն ինչ խաղաղության պայմանագրի մեջ։ Խնդրեմ, պարոն Խաչատրյան, համեցեք։ Սիրելի հայրենակիցներ, 380 միլիոն դոլարի մասին էր խոսում պարոն Կոնջորյանը։ 3 ամսվա ընթացքում 750 միլիոնի արտաքին պարտք է շալակել այս կառավարությունը։ Ինչի վրա դա գնում, չեն էլ բարեհաճում հաշվետվություն ներկայացնել։ Ինչի վրա գնում կոնկրետ պարտքը, բայց 380 միլիոն, դե հիմա բաժանեք թոշակառուների վրա, հիմա բաժանեք այդ թոշակառուների մի հատ էլ 12 ամսվա վրա ու ասեք, որ ընդամենը մի քանի հազար դրամ եք բարձրացրել թոշակը, ոչ թե 380 միլիոն, շատ գեղեցիկ է հնչում։ կրկնակի ավել մենակ պարտք եք վերցրել։ Իսկ պարոն Ռուբինյան, ասում եք, եթե այս օրենքը պոպուլիզմ է, բա ձեր կառավարության ծրագիրն է ուրեմն պոպուլիզմ, որովհետև այդ մի կողմից մի հատ ձեր մեջ խոսացեք, ասում է, մեր ծրագրի մեջ դա գրած է, մենք դեմ ենք քվեարկում։ Այսինքն, եթե դուք եք դա գրում, պոպուլիզմ չի։ Եթե ընդդիմությունն ասում է, դե խոսք եք տվել, մարդկանցից քվե եք կորզել, դե կատարեք ձեր խոստումը, դա դառավ պոպուլիզմ, չեք խոսում իրար հետ։ Մի հատ միջնորդ գտեք միջազգային, հաշտեցնեն ձեզ իրար հետ։ Շնորհակալություն, Բաբկեն Թունյան, համեցեք։ Անպայման։ Բաբկեն Թունյան, համեցեք։ Ես հերթականությամբ եմ տալիս, շուտ ու ուշով չեմ տալիս խոսելու հնարավորություն։ Պարոն Թունյանի բարձրախոսը միացրեք։ Շնորհակալություն։ Պարոն Խաչատրյան, ես հասկանում եմ քաղաքական նպատակահարմարությունը, բայց ես նաև մասնագետներ են նայում։ Այդ որ ասում եք մի քանի հազար դրամով, նախ ինձնից լավ գիտեք, որ թոշակը 1000 դրամով բարձրացնելը 6 միլիարդ դրամի հավելյալ ծախս է, սա մեկ։ Երկրորդը, Հայաստանի պետական պարտքը 750 միլիոն դոլարով չի ավելացել, դուք մանիպուլացնում եք, որովհետև չի ավելացել։ Եթե ուզում եք, հետո մանրամասն ձեզ թվերով ցույց կտամ, թե ոնց չի ավելացել։ Երրորդ, Եվրոպարտատոմսեր թողարկելը սկսել է տասն քանի տարի առաջ ու ձեր խմբակցության մեծ մասը այդ պրոցեսը մեծ հպարտությամբ էր ներկայացնում, որովհետև դա իրոք շատ կարևոր ու լուրջ գործընթաց է։ Եվ չորրորդ, լինելով երկար ժամանակ տնտեսական լրագրող, երբեք չեմ հիշել, որ ձեր խոստումները նախընտրական որևէ ծրագրում, որևէ օրենքում երբևէ տեղ գտնեին, որովհետև դա պրակտիկայում չի կատարում, դրա համար քաղաքական պատասխանատվություն կա, որը արտահայտվելու է ընտրությունների ժամանակ։ Հերիք է դուք ամեն մի նախագիծ ներկայացնեք այնպես, որ ոնց որ ձեզ պետք է։ Շնորհակալություն։ Արեն Մկրտչյան, համեցեք։ Շնորհակալություն։ Տպավորություն է ստեղծվում, որ 20 տարի ինչ որ այլ մոլորակայիններ են եղել իշխանության մեր երկրում։ Ու 2018 թվականի դրությամբ 16,000 դրամ նվազագույն կենսաթոշակը այդ այլ մոլորակայինների փայլուն կառավարման արդյունքն է եղել։ Ես ուզում եմ հիշեցնել, որ ձեր թողած 16,000 դրամ նվազագույն կենսաթոշակը 7 տարում 36,000-ի է հասել։ Դա իհարկե երազանքի կենսաթոշակը չի մարդկանց համար, բայց դա ավելի քան կրկնապատիկ է։ Այնպես որ ժողովուրդ, մի մոռացեք, որ այլ մոլորակայիններ 20 տարի չեն կառավարել մեր երկիրը ու այդ գերազանց արդյունքները դուք եք մեզ ժառանգություն թողել։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, վարման կարգով Հայաստան չկա մարդ։ Խնդրեմ, խնդրեմ, համեցեք, համեցեք։ Լռություն։ Պարոն Կոնջորյանի ներկայացրած հիմնավորմամբ, եթե դա հիմնավորում է այս օրենքի նախագծին դեմ քվեարկելու համար, ճիշտ նույն ձևով պետք է քիչ առաջ դեմ քվեարկեիք նաև այն նախորդ օրենքին, որը ընդհանուր առմամբ հիմնավորվեց, որ ոչ թե օրենք էր, այլ հայտարարություն։ Հիմա եթե Եվրամիության ինտեգրման մասին էլ խոստում ունեիք տված, այստեղ հիմնավորում էր նաև պարոն Եղոյանը, նախորդ նախագծին ասում էր պոպուլիզմ, ողջ պոպուլիստական գործադրումներով այստեղ եկել հիմնավորում էր, որ սա շատ կարևոր է եւ այլն, մեր նախընտրական խոստումն է։ Լավ, ոնց եղավ բա, էմի նախընտրական խոստումը բերեցիք, դարձրիք հայտարարությունը, որ անհասկանալի կեսնախադասություն օրենք։ Հիմի էս մեկը, որ լրիվ պարունակում է իրավական ասպեկտը օրենքի, եւ երկրորդը բխում է նաեւ ձեր նախընտրական խոստումից, երրորդը դուք ասում եք նաեւ, որ նման նաեւ ձևակերպումներ էլ կա օրենքում, այս ամեն ինչը կա, թոշակառուներն էլ սպասում են օբյեկտիվ դեպ 60,000 չէ, ստորագրի հավաքը մեկը եթե ուզենա անի, 600,000-ի մոտ մարդ կստորագրի։ Հիմա այս ամեն ինչը կա, ինչա, փող չկա, թոշակ բարձրացնենք։ Ուրիշ բանի համար կա, սրա համար չկա։ Ավարտվեց ժամանակը։ Խնդրեմ, Տիկին Տիգրանյան, մի րոպե, Տիկին Տիգրանյանը, պարոն Բագրատյանը, պարոն Մանուկյանը եւ պարոն Հովհաննիսյանը եւ վերջ։ Լավ միտք ասեմ, հա, կարա։ Է, խոսացեք, պարոն Դանիելյան, ես դուք խոսացիք, ես ձեզ թույլ չտվեցի։ Պարոն Դանիելյանն էլ պետք է խոսա, պարտադիր։ Խնդիր չկա։ Խնդրեմ, պարոն Տիկին Տիգրանյան, համեցեք։ Ես իմ չգիտեմ, խոսում ենք էլի, վաղուց իրար չենք տեսել, նիստերին չեք եկել։ Խնդրեմ, Տիկին Տիգրանյան, պարոն Դանիելյան, սպասեք, Տիկին Տիգրանյանն է խոսում։ Խնդրեմ, Տիկին Տիգրանյան։ Մենք երեկ բավականաչափ քննարկել ենք նախագիծը։ նախագիծը եւ դիրքորոշումները հստակ են, բայց պարոն Մինասյան, դուք կրթությամբ նաեւ իրավաբան եք եւ հրաշալի գիտեք, որ նախագծին դեմ քվեարկելով, որպեսզի այն չդառնա օրենք, դա ամենևին չի չեղարկում ազգային ժողովի մեկ այլ որոշում, որով հաստատվել է կառավարության ծրագիրը։ Եվ հիմա դուք ուղղակի մոլորեցնում եք հանրությանը, օգտվելով ենթադրենք ցածր իրավագիտակցությունից, որ եթե մենք դեմ ենք քվեարկում այս նախագծին, ուրեմն մենք դեմ ենք մեր կառավարության ծրագրին։ Չկա նման բան։ Կառավարության ծրագիրը հաստատված է ազգային ժողովի որոշմամբ, իրավական ակտով, հետևաբար մենք հանձնառու ենք այդ իրավական ակտով ստանձնած մեր բոլոր գործառույթները իրականացնելու։ Պարոն Բագրատյան, համեցեք։ Պարոն Մինասյան, պարոն Բագրատյանն է խոսում։ Շնորհակալություն։ Ես ցանկանում եմ հատկապես մեր ժողովրդին պարզաբանել մեր արտաքին պարտքի հետ կապված խոսակցությունը, որ մեր ընդդիմադիր գործընկերներն անընդհատ շեշտում են։ Նշեմ, որ մեր ընդհանուր պարտքը 5 տրիլիոն է, այն դեպքում, երբ մեր համախառն ներքին արդյունքը 10 տրիլիոն է, այսինքն մենք 48.3-ն է մեր վարկերը կազմում մեր ՀՆԱ-ի։ Որպեսզի պարզ քաղաքացու համար հասկանալի լինի, դա նույնն է, որ տարեկան 4 միլիոն դրամ աշխատավարձ ստանալու պայմաններում դու պետք է սպասարկես 2 միլիոն դրամի վարկ 10-15 տարվա ընթացքում։ Այսինքն հասկանալի է, չէ՞, որ դա կառավարելի վարկ է եւ չպետք է ժողովրդին վախեցնել, որ ես ինչ վարկեր կան։ Եւ նաեւ, երբ որ նշում եք 12 միլիարդից ավել արտաքին պարտք, հիշեք, որ 6 միլիարդը դա ներքին պարտքն է։ Եվ այսինքն արտաքին պարտքը մնացել է գրեթե նույն 6 միլիարդ շրջանակներում, ինչ որ 18 թվին էր։ Հետևաբար պետք չի մանիպուլյացնել եւ պետք է հստակ ասել եւ ճիշտ ասել։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Մանուկյան, դուք եք լռություն դահլիճում, կդադարեցնեմ ուղղակի այս հիասքանչ միջոցառումը։ Խնդրեմ, պարոն Մանուկյանն է խոսում։ Լռություն, պարոն Մանուկյանն է խոսում։ Անկեղծ ասած, այս ամբողջ թվերի, արտաքին, ներքին պարտք, պետական պարտք, տոկոս, չգիտեմ, եվրաբոնդի մեջ աչքիս առաջ էր Քանաքեռի ռուսական եկեղեցու մոտ նստող այն թոշակառու պապիները, որ ամեն անգամ անցնում եմ, ուզում եմ դրանց ասել, երբ է մեր թոշակը բարձրացնում։ Սիրելի հայրենակիցներ, երեկ Ալեն Սիմոնյանն ասում է. Դահլիճում լռություն։ Լռություն դահլիճում։ Շարունակեք, պարոն Մանուկյան։ Սիրելի հայրենակիցներ, երեկ Ալեն Սիմոնյանն ասում էր ներողությունների շարք։ Ներողություն եմ խնդրում բոլորիցդ, որ այսօրվա քվեարկության արդյունքում մենք չենք կարող պարտադրել թոշակների բարձրացման այս նախագիծը, որին դեմ է քվեարկում քաղաքացիական պայմանագիրը, որի ամբողջ այդ քաղաքական գործունեության ամենամեծագույն դրոշներից մեկը թոշակների բարձրացումն էր։ Վստահ եմ, որ մի օր գալու է եւ շատ հեզասահ այդ որոշումները ընդունվելու են։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն։ Չէ, պարոն Եղվան, պարոն Հովհաննիսյան եւ ավարտենք։ Հա, չէ, պարոն Դանելյանին խոսք եմ տվում, մի րոպե, պարոն Հովհաննիսյան։ Համեցեք, պարոն Դանելյան։ Ես վստահ եմ խոսալու եմ, հենց որ խոսեք։ Խնդրեմ, պարոն Հովհաննիսյան։ Չի, հրաժարվում է պարոն Դանելյանը։ Շնորհակալություն, պարոն նախագահ, հարգելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ, պետք է փաստերով խոսենք։ 2018 թվականին կենսաթոշակը եղել է 16800 դրամ, 2025 թվականին 36000 դրամ։ Ընդդիմությունն է, որ այսօր նվազագույն կենսաթոշակը, ընդդիմությունն է, որ այսօր փորձում է մեղադրել քաղաքացիական պայմանագրին առ այն, որ մենք դեմ ենք քվեարկում թոշակների բարձրացման նախագծին, պետք է հստակ արձանագրենք, որ այդ ընդդիմությունը դեմ է քվեարկել, սիրելի հայրենակիցներ, կառավարության բոլոր ծրագրերին, որտեղ ներկայացված են ուրեմն ծրագրեր կենսաթոշակների բարձրացման մասին։ Այսինքն 16800 դրամից նվազագույն կենսաթոշակը 36000 սարքելու այս ծրագրին ընդդիմությունը դեմ է քվեարկել միշտ եւ շարունակելու է քվեարկել ըստ էության միշտ։ Դպրոցների կառուցմանն է դեմ քվեարկել, մանկապարտեզների կառուցմանը, նպաստների բարձրացմանը, թոշակների բարձրացմանը, եւ հիմա նախագիծ են բերել, այսպես ասած, որ կառավարության ծրագիրը իրականացվի, ասեն դե մենք բերեցինք, եղավ։ Եվ դասական պրիմիտիվ մանիպուլյացիա է, սիրելի հայրենակիցներ, պետք է փաստերով խոսենք եւ եւս մեկ անգամ արձանագրում եմ, որ թոշակների բարձրացման մասին ծրագիրը ներկայացված է կառավարության ծրագրում, որին ընդդիմությունը դեմ է քվեարկել։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, քննարկումն ավարտվեց։ Քվեարկության է դրվում Հայաստան խմբակցության կողմից ներկայացված պետական կենսաթոշակների մասին օրենքում լրացում կատարելու մասին օրենքի նախագիծ առաջին ընթերցմամբ ընդունելու մասին հարցը։ Քվեարկություն։ Պարոն Խաչատրյան, տեղափոխվեք այն կողմ։ Կողմ 32, դեմ 58, ձեռնպահ 1, որոշումը չի ընդունվել։ Քվեարկության է դրվում կառավարության կողմից ներկայացված Հայաստանի Հանրապետության ջրային օրենսգրքում փոփոխություններ և լրացումներ կատարելու մասին օրենքի նախագիծը առաջին ընթերցմամբ ընդունելու մասին հարցը։ Քվեարկություն։ Կողմ 63, դեմ 0,